ես Արսեն Օհանյանն եմ, այսօր ժամը 10:40-ի սահմաններում ոստիկանությունները ազատության հրապարակից բռնել են ու տարել են Դավիթ Հաշյանի ներքին զորքերի զորամաս։ Ինձ չեն ծեծել, ըստ թեթև կարմրուկներ ունեմ քաշքշոցից, բայց ես տեսել եմ, թե ոնց են ծեծում Սանասարյան Դավիթին, իրան ծեծել են մեր մեքենայի հետևի մեքենայում, երբ մեզ տարան Դավիթ Հաշյանի ներքին զորքերի զորամաս, երբ դուրս եկանք մեքենայից, նկատեցի, որ հետևի մեքենայում մեքենայի եղած բերման ենթարկվածներին ծեծում են։ Հետո տեսա, որ դեմքերը մեկին հիշում եմ, կարմիր բերետներից է, դեմքը հաստատ հիշում եմ, ու ծեծել են Դավիթ Սանասարյանին, մյուսի անունը Արտուր է, մյուսի անունը չի գիտեմ ինչ է, բայց երեքին էլ այդ մեքենայում ծեծել են, ես տեսել եմ ոնց են ծեծում մեքենայում դուրս գալու ժամանակ։ Բարև ձեզ, ես Արտուր Մինասյանն եմ, այսօր ոստիկանների կողմից, կարմիր բերետների կողմից խոշտանգվել եմ, ես Դավիթ Սանասարյանը և ևս մեկ քաղաքացի, ազատության հրապարակից տարվել ենք կարմիր բերետների կողմից, դառնենք Դավիթ Հաշյանի զորամաս, ոչ թե կամաս, զորամաս, և ողջ ընթացքում ծեծի ենք ենթարկվել Դավիթ Սանասարյանին, բացի ծեծից նաև քֆուրներ ու բոլորիս կարմիր բերետների կողմից, ահավոր ծեծի ենք ենթարկվել Դավիթ Սանասարյանի ուշքը գնացելը այդ ընթացքում, ոչ մի օգնություն, ոչ մի բան, ամենադաժան ձևերով ինչքան հնարավոր բոլորիս ծեծել են, միջև հասցրել են Դավիթ Հաշյանի զորամաս, Դավիթ Հաշյանի զորամասից հետո ծեծը շարունակվել է, միջև հասցրել են շենք, ներս են մտցրել, ամենատուժածը ներկա պահին ես կարող եմ ասել, որ դա Դավիթ Սանասարյանը, որի նարաուղեղի ցնցում եւ նարաշատ ավելի բարդ իրավիճակի մեջ գտնվի, ես վնասվածներ ունեմ, իմ այս կողմը ինչքան հնարավոր է խփել են ձեռները, սինադուն առուշնիկներն ենց են գցեք, որ ջարդում եմ, չգիտեմ, սալջարդական ջարդված կա, ահավոր ուռածա, ցավի չեմ կարող բանը զգամ, ու չգիտեմ, Արյանը հետ կերա վրա, չգիտեմ ում Արյան հետ կերնա, ճիշտ ասած,